Հիմա այստեղ ինչպիսին է պատկերը, ինչ մոտավորապես գնահատականներ կա։ Դուք ասում եք, եթե նաև որոշ քանակական ինչ-որ ինտերվալի մեջ գնահատականներ կա։ Ուրեմն խոշոր բիզնեսում հիմա ստերի մոտավորապես մնացորդը կազմում է 30% խոշոր բիզնեսի մեջ, փոքր ու միջին բիզնեսում ցուցանիշները ավելի բարձր են։ Ընդ որում նաև այն տեսակետները, որ հասարակականները խփելը կամ այլ բաները փոքր բիզնեսը, որ անդադար ասում են, որ գնացեք խոշոր դիեր, իրականում երբ որ մենք խորացանք, կարծես որ իսկապես փոքր բիզնեսի մեջ է բավականին դժվար, որ իրենք չեն ցանկանա 58-3 շեմա դերազանցել անում պատճառ դեցնել։ Դրա հետ մեկտեղ սվերային աշխատուժը բարձր է մնում 60-70% որոշակի ոլորտներում աշխատուժի մասով, օրինակ ծառայությունների ոլորտում եւ այլն, բայց այսօր ասենք թե ԽՄԾ-ների շրջանում ստերը դժվար է գնահատել, որտեղ իրենք շատ խանի ճանաչ են, շատ քանակը մեծ է։ Կարելի է ասել մի 30% է դեպքում։ Գուցե, կարելի է ասել։ Հանրապետը այսպես նայ, եթե մենք ասենք թե նայեք այն տեսակետը, որ նաև IMF-ի համաշխարհային բանկից կանչվում ենք 50% ընդհանուր նայի ասենք թե հաշվարկում ենք, ստվերային նաշում ենք, որը որ բյուջետային մասով որ 2.2 միլիարդ համարժեք գումար պետք է դոլար մտնի բյուջեով չի մտնում, եթե շնորհավորությունը հետ գնանք, կարող ենք հաշվարկել, որ մոտավորապես հետ կտվեր կարող ենք կազմել։